Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել մեր համագումարին, ուրեմն մասնակցելու համար, եղանակ այսօր նաև ձյունային անակնկալ մատուցեց, բայց դա չխանգարեց, որ մենք այսօր լեփնեցուն դահլիճում կազմակերպենք մեր համագումարը. Ես ուզում եմ հատկապես դուք փոխանցեք մեր ողջունները մարզերի մեր կուսակցական ընկերներին, որտեղ այսօրվա դահլիճի 80%-ը երևանցիներ են, և մարզերի շատ քիչ մարդ են հրավիրել երեք երեկոյան, և գիտեմ, որ շատ մարդիկ ուզում էին մասնակցել, բայց կարևոր նման համագումարները մենք դեռևս շարունակելու ենք. Ես ուզում շնորհակալություն հայտնել վստահության համար բոլորին, մաղթել քաջ առողջություն, կամք, խորով, վճռականություն մեր քաղաքական թիմի հաղթանակ, որը բերելու է Հայաստանում հույս, ավաղ, սեր, վստահություն և առաջընթաց։ Շնորհակալություն, տեսություն։